հայ եկեղեցին, Արցախի թեմը, բոլորս մենք մեր պարտքն ենք համարում, մեր նահատակյալ հարազատների, հայրենիաց պաշտպանների, հարազատներին, հոգսերին ինչ որ չափով մեր հնարավորությունների սահմաններում աջակից լինելու եւ մեր հնարավորությունների սահմանում, երբ որ ցանկացած առիթ մեզ ընձեռնի, անպայման առաջին հերթին մենք մեր երախտագիտությունը, մենք մեր բարոյական եւ նյութական պարտքը ցուցաբերելու ենք ձեզ։